Այսօրվա մեր պատկամին հատվածը պիտի կարդամ, որովհետև գիտեմ, որ շատերդ թերևս կարդացած եք, բայց միտքերնի չկար, որովհետև շատ չենք կարդար։ Հետաքրքրական պատմությունն է, որ գտնվի առաջին թագավորած 11-րդ գլխու մեջ, առաջին 11 համարները, եւ այնտեղ են կարևոր դասեր այսօր պիտի առնենք։ Կսե ամոնացի Նահաս հարցացավ եւ քաղաքի հապիսին թեմ փանագեցավ։ Հապիսի բոլոր բնակիչները Նահասի իսին։ Մեզի հետ թաշինք կնքե ու քեզի հպատակինք։ Ամոնացի Նահաս անոնց պատասխանեց. Ձեզի հետ սապայմանով թաշինք կգնքեմ։ Երբ ձեր ամենուն աչ կփորեմ եւ այս նախադինքը ամբողջ Իսրայելի վրա տնեմ։ Հապիսի երեսներ անորսին։ Մեզի 7 օր ժամանակ տուր, որպես Իսրայելի ամբողջ հողամասը պատգամավորներ կրգենք։ Եթե մեզ ազատող չլա, այն ադեն քեզի կհանձնվինք։ Ուստի պատգամավորները Սաբուղի կապահան կացին ու ժողովրդին ականջներուն այս խոսքերը ասին։ Ամբողջ ժողովուրդը իր ցայնը բարձրացնելով լացավ։ Մինչ Սաբուղ արդեն գուկար, իր եզներուն ետևեն։ Սաբուղը սավ ժողովրդին. Ինչ եղավ, որ գուլան։ Ուստի հապիսի բնակիչները քնագիչներուն խոսքերը պատմեցին անոր։ Երբ այս խոսքերը լսեց, Աստուծո հոգին Սաբուղի համագեց, եւ անոր փարգությունը չափազանց փորփոքեցավ։ Զույգ մի ես արավ, Զանոն գդորներու բաժնեց, ու պատգամավորներուն ցերկով Իսրայելի ամբողջ հողամասը զրկեց ասելով. Ով որ Սաբուղի յետևեն ու Սամուելի յետևեն չկա, անոր եզներուն այսպես պիտի ընեն։ Ժողովրդին վրա դերոջը երգյուղ ընկավ, ու բոլորը մեկ մարդու պես դուրս ելան։ Սաբուղ Փեզեգի մեջ թվարգեց Զանոնք։ Իսրայելի որդիները 300,000 էին, իսկ Ութայի մարդիկը 30,000։ Եգող պատգամավորներուն սին, քաղաքի հապիսի բնակիչներուն սա ասեք. «Վաղը, երբ արևը դակնա, ձեզ ազատություն պիտի լա»։ Երբ պատգամավորները քացին ու հապիսի բնակիչներուն ասիգա իմացուցին, անոնք ուրախացան։ Հապիսի բնակիչները ամենացներուն ասին. «Վաղը ձեզի կհանցնվինք, եւ ամեն ինչ, որ ձեզի հաջելի լա, ըրեք մեզի»։ Հետևյալ օրը Սաբուղ ժողովուրդը 3 չոգադի բաժնեց, եւ արդվան բահուն բանակավայրին մեջ մտնելով ամոնացիները զարգին, մինչեւ որ օրը դակցավ։ Մնացածները այնպես ծրվեցան, որ անոնց մեջ 2 մարդ միասին չմնաց։ Շատ հետաքրքրական պատմություն։ Ինչու համար, երբ որ մեկը գսեք ու աչքը պիտի փորեմ, թուն համաձայնիս, որ այդ մեկը ընեք քեզի։ Ճիշտ այս պատահեցավ այս պատմության մեջ։ Երբ որ Նահասը սավ, որ եթե ինձի չհանցնվիք, աչկերնիտ պիտի փորեմ, եւ Իսրայելի ժողովուրդը գսե, շատ լավ, ըրե մեզի, ինչ որ պիտի դնես։ Ասիկա գրնա բադայել սիրեններ, երբ որ միակ, երբ որ մենք գծուլանանք թշնամին թեմ բադերազմիլ, երբ որ բադերազմ կա։ Եվ սատանան մեր թշնամին պատրաստ է մեզի գործանելու, առանց կասկածի իր միտքն է, որ հավատացյալները գործան է, որովհետև իր գործը այդ է։ Ամոնացիներու մասին, որ այստեղ գխոսի, այս ամոնացիները բարդված էին Իսրայելի ժողովրդին կողմեն, Հեպտայի թադավորին կողմեն։ Բայց անգևերջ ինչ պատահեցավ, Իսրայելի ժողովուրդը անգամևս իրենց մեղքի մեջ ընկան, ինչպես միշտ, երբ որ Աստված գազադեր իրեն, քիչ մի հանգստություն ունենային, յետ կերթային իրենց մեղքերուն, իրենց առաջված ծևերուն և դժվարության կմատնվեին։ Եվ երբ որ Աստուծմե հերացան Իսրայելի ժողովուրդը, ամոնացիները սկսան յետ քրավել այն հողերը, որ Իսրայելի ժողովուրդը իրենց մեջ առած էին։ Եվ չփավարարեցան այն հողերեն, որ իրենց կպատկաներ, որ Իսրայելի ժողովուրդը իրենց մեջ առած էին, Նահաս անունով մեկը ոտքի գել է և գուզե վրեժխնդրություն առնել Իսրայելի ժողովուրդեն։
Եվ նույնիսկ գահասնի Մովաբ երկիրը ուր Իսրայելի ժողովուրդը գտնագեն, որ Մովսեսի ժամանակ գրաված էին, անգենույնիսկ գուզե իրենց դուրս ընել, իրենց հողերեն իրենց դուրս գուզե հանել, եւ կամ իրենց վրա դիրել իշխել։ Ասիկա գնմանի քրիստոնյայմը, որ հաղթություն կդանի մշտահարցակ մեղքիմը վրա, եւ վերջը, քանի որ հոգեորաբես գդգարանա, գթուլնա, գսկսի ինալ նորեն այդ մեղքին իշխանության տակ, որ մե ծերպազատված էր։ Օրինակի համար գախվածությունը, մեկը որ չի գնար զխախոտը ծկել, կամ թե խմիչ կծկել, ինչպես նաև ընջվածություն, հազիվ դուրս գել է, արի ցուցա, որ անգամ եւս ինա այդ ընջվածության մեջ, depression-ին։ Եվ Սուրբ Գիրքը մեզ շատ հստակ կսե, երկրորդ ինալը ավելի ծանր գլա, ավելի դժվար գլա, ինչպես գարտ Հիսուսի ժամանակ կսե, երբ որ չարվոքին ելավ կսե, եւ յետ վերադարձավ 7 հատ եւ հետը չարվոքիներ բերա, որ այդ անցին մեջ մտնե։ Մենք շատ անգամ գխորինք, որ մենք կգնանք մեղքին կառավարել։ Բայց Հիսուսը ասավ, ով որ մեղքը կործե, անոր քերին կդառնա։ Ուրեմն մենք չենք, որ կկառավարենք մեղքին։ Այն վարգյանին, որ մեղքին առջև գծրինք, անոր քերին կդառնանք։ Եվ սատանան երբեք չփարարվիր քիչով, ինքը գուզե միշտ վերջագետին հասցնել, որովհետև Աստծո խոսքը գսե, մեղքին վարձը ինչ է? Մահ է։ Գուզե մահի հասցնել։ Մեկը ասած է, մեղքի շղթաները չեն կսկար, մեղքին շղթաները մեր վրա նլալը չեն կսկար, որովհետև թեթև են, բայց նույնադեն շատ զորավոր են և կարող չենք անոնց կտրելու։ Եթե ձանրը լայն շղթաները պիտի ամիջապես ազատվել ուզենք, բայց քանի որ թեթև կսկսի, չեն կսկար անոր ձանրությունը, կգրենք մեր վրա և դեմը գասնի, որ երբ որ արթնանք, արդեն այդ շղթաները կտրելը շատ դժվար պիտի լա։ Ուրեմն սիրելիներ, մեղքին հետ չենք կնար խաղալ։ Եվ նահասը, որ աստեղը մեջտեղ գել է, որ terrorist պետք է ասենք իրեն համար, ԱԱՊԳ-ի իր ըրածներով, ինչը ասել է մարդոց աչկերը փորել, բոլոր իր ճշնամներուն աչկերը գփորեր, անոնց տաս սորվեցնելու համար։ Եվ Իսրայելի ժողովուրդը այս տեսակ անձիմը հետ գուզե բարգնել, համացայնությունը մեջտեղ բերել, հաշտությունը մեջտեղ բերել։ Եվ գիտեք, նահաս անունը ինչ ասել է? Օծ։ Օծ։ Օծին հետ ինչպես մեկը գրնա հաշտություն ունենալ։ Եվ Իսրայելի ժողովուրդը այնքան հոգևորապես դգարացած էին, որ փոխանակ պայքարելու, գրվելու, կսկսին խոսիլ, թե ինչպես պիտի ծառայեն և հանցնվին օծին։ Պիտի ասենք, մենք բաներ չեն գներ, թերևս գխորինք չեն գներ, բայց մեր գործերը տարբեր բաներ գծուցնեն։ Եվ որ սիրեներ աստուծո մեջ հերանանք, մեր պայքարելու գորովնալ գործընծնենք, մեր զորությունը գործընծնենք։ Նահասը, սատանան երբեք քող չէ միան մեր վրա իշխելով, գուզե մեր աչքերը փորել։ Եվ այս աչքը փորելու մեջ կարևոր թասեր կան, որ այսօր քիչ մը անոնց վրա գուզեմ խոսին։ Սատանան գուզե նախադել և չարչարել մեզ։ Մեր վրա իշխելը չի պավեր, անգե ավելի գուզե մեզի նախադել և չարչարել։ Որովհետև գգարթան Հովանու 10:10-ի մեջ, որ գսե, սատանան գուքա քողնալու, սպանելու և գործանելու համար։ Ինչ է նպատակը աչքը փորելուն? Առաջին, նահասը թշնամին աչքերը կփորեր, որբեսի անոնց անկարող դարձներ պատերազմելու։ Այն ժամանակ
Yepor zimbornera gıgırveyin, irenç et vahan gunenayin. Yep vahanov gıbaşpaneyin irenk. Vahanı tsağ tserkov gıpırneyin, yep aç tserkov surov gıgırveyin. Uremen, yepor vahanı aç tsağ tserkov gıpırneyin, tsevomu tsağ gomu arten gıkotsvi. Yep tsağ açgı, krete ankor zadzeli e, aç açgı betkuni, vorbesi tışnamin vıra ir açgı bahe. Եվ ինչ կխորիկ կբադահի, երբ որ թշնամին գսե, աչ աչ կպիտի փորե։ Վերջացավ, այլևս այդ անձը չի գնար գրվի։ Զինվորը առանց աչ աչքի քրեթե գույր է եւ չի գնար փամանել։ Եվ Սուրբ Գիրքի մեջալ միշտ աչին եւ ցախին միջև տարբերություն գտնե եւ գգարտանք ինչ որ աչին հետ գաբունի աստվածային համնե իսկ որ ցախին մասին գխոսի աշխարհի եւ սատանային հետ կապունի օրնակի համար ոչխարները եւ այծերը ոչխարները աչ կոմը այծերը ցախ կոմը ուրեմն սիրեններ սատանան գուզե մեր աչ աչկերը փորել որբեսի միան ցախ աչք ունենալով աշխարհային բաները տեսնենք եւ աշխարհային բաներու յետևեն երթանք աչ աչկերնից որ փորե այլևս մենք անօգուտ ենք աստուծո համար սատանան գուզե որ գործընծնենք մեր քիդակցությունը կամ քիդությունը հոգեոր պատերազմ մղելու ուրիշ պատճառ մնալ որ սատանան գուզե աչ աչքը փորել այն է որ ծեվո մգաբունի ամոնացիներուն անունին հետ ամոն փարը գնշանագե մտակնել to them կամ թե խավարեցնել to darken ինչ կնե սատանան ինչ գուզենել մեզի երբ որ մեր աչ աչկերը գուզանել գուզե մեր մտակ գուզե մեր մտակնել մեր փապակները եւ խավարեցնել մեր դեսողությունը այսօր սատանան գործե մեր ագնկալությունները վար իջեցնել որ աստված ինչ կրնա անել մեզի համար երբ որ մեր աչքերը մտակնած են եւ խավարած են եւ չենք տեսնել աստուծո զորությունը որ մեզի համար գաշխատի եւ գսե պատմությունը որ նահաս արդեն շադերուն աչկերը փորած էր անոնց վրա որ ինքը գիշեր խորտանանու արևելյան գոմը եւ ադոր արդյունքը դեսած էր եւ գուզեր հիմա մնացած իսրայելի որդիներունալ նույն փաններ այո այս անցիգը որոնց աչկերը արդեն փորված էր գենթանի էին գաբրեին փայց հավիդենաբես Բարդության նշանը իրենք իրենց վրա ունենային, որովհետև իրենց աչքերը գործած էր։ Իրենք օծին ծառայություն կնային։ Եթե այսօր քու աչ աչքդ գործընծնես, սատանան իր նպատակն է որ գուզե որ դու այնպես մսկաս որ դու վնասված աբրանք մնես, որ անօգուտ ես ոչ մեկ բանի։ Եվ մեկ կողմ գտրվին։ Այն ապրանքը, որ դիֆեկտիվ է, մեկ կողմ գտրվի եւ անկորձածել գտնա։ Եվ սատանան գուզե քեզի եւ ինձի այդպես ընել աստուծո թակավորության մեջ։ Մեր աչ աչքը փորելով։ Երբ որ այս խոսքերը լսեցին իսրայելի ժողովուրդը, այս սպառնալիքը, որ իրենց հասավ, իրենց սիրտերը հալեցան։ Շարժելիքն ինչի մնաց։ Եվ լուր գրգեցին իրենց շրջակա քաղաքները, որ այս տեսակ վիճակ մը գա, օգնության հասեք, մենք փամը չենք կնարնել, աչկերնից պիտի փորե։ Այն լուրը, որ իսրայելի ժողովրդին սրդերը հալեցուցած էր, երբ որ գասնի սավուղին, տարբեր աստեցություն կունենա սավուղի վրա։ Եվ սավուղի վրա, փարգություն գուկա այս պատահարին վրայով
թե ինչպես կարելի է որ թշնամի մեզի այս տեսակ փամը ունե եւ սուրբ բարգություն գսենք ասոր եւ սավուխ իր բարգությունը գհայտնե եւ իր բարգության թիմած կործ մը գդարե երբեմն սիրեներ սադանան ինքսինքը այնքան քեշ գծծնե, արդեն քեշ է, բայց մեզի քեշությունը գծծնե, մեզի վախցնելու համար, իր աննվաճելի ըլալու դեսկը գծծնե, եւ այդպեսով մեր սիրտը գուզե հալեցնել, որ մենք նույնիսկ փապակը չունենանք անոր թեմ տնելու, եւ ճիշտ այդ եղավ Իսրայելի ժողովրդին, բայց Հիսուս մեզի գսե, եթե մենք հաստատ գայնինք սադանան վախկոտ չունի բես բիդի փախի մեզ մե եթե գսեք ուրդեղ են աս խոսքանեցիր թարտուցեք Հակոբու 4:7-ը որ գսե հպատակեցեք աստուծո թիմացրեցեք սադանային եւ ան բիդի փախչի ցեզ մե այն նույն Հիսուսը որ մե թևերը գվախնային երբ որ իրենց արչև ելեր այսօր գենթանի է Եվ նաև Գաբրի մեր մեջ ան գսպասե որ մենք իրեն հանցնվինք որբեսի վերին զորությունով մեզի հակվեցնե Եվ այս համաներ մեջ կարդացինք սե Սաբուխ երբ որ այս լուրը լսեց կսե իր վրա աստուծո հոգին իջավ եւ իրեն զորություն տվավ Ահավասիկ կդեսնենք քաղնիկը արդար բարգություն ունենալ թշնամին ըրածներուն թեմ որբեսի աստուծո հոգին իր զորությունով քա մեր վրա հանգչի որ գարենանք այդ գորով ունենալ սադանային ըրածներուն թեմ պայքարիլ ինչ կնե սաբուղ իր բարգության մեջ արդար բարգությունը որ իր վրա եկավ Սուրբ հոգին իր վրա իջավ գսե եւ ինչ որ այս սպառնալիքը գար աստուծո ժողովրդին հանդեպ զինքը գերավ գսե մեջեն այսինքն չի իմացավ որ սատանան իր ժողովրդին այս տեսակ փամը բիդինե մենք այսօր արդյոք ունինք այդ արդար բարգությունը մեջ մեր մեջ երբ կտեսնենք մեր շուրջիներուն սատանան ինչպես ժող կդանի իրենց ցանկերը կգործանեն գսե եզներ արավ երկու եզներ արավ գսե եւ գդորներու բաժնեց եւ գրեց ամեն քաղաք այն շրջակայքի մեջ այս եզները որ գդրեց սաբուխ գիտեք ինչ էր անոր իմաստը այն եզներով էր որ իսրայելի ժողովուրդը իրենց արդերը գերգեին եւ իրենց փարգավաճումը այդ եզներեն գախյալ էր Եվ Սաբու այդ եզները գրգելով Իսրայելի ժողովրդին գսե ինձի միացեք գրվելու եթե ոչ ծեր աբական այսպես պիտի լա Եթե մենք չպատերազմինք սիրելներ չպայքարինք սատանային թեմ մենք աբակա չունենք ոչ մենք մեր շուրջինները Այսօրվա այս չար օրերու մեջ Երբ սատանան ամեն գոմեն մեզի գսպարնա ամեն տեսակ նոր օրենքներով, ամեն տեսակ քեշություններով, եթե մենք ալ սիրերներ սաբուղի պես չպարգանանք սատանային ըրածներուն, եւ ոտքի չելենք գրվելու մեր աբական վերջացած է։ Դերմը պիտի չհասնի։ Եվ գսե, երբ որ Իսրայելի ժողովուրդը ստացան այս եզներուն գդորները, Իրենց ցեվով հրավեր մներ կորձի լծվելու։ Եվ այսօր սիրելներ այդ սաբուղի գդրած ոսկորներ միսերը որ եզներուն գդորները ղրգեց մեկատնալ մեր եկեղեցին ղրգեց։ Եվ գսե արթնցեք։ Նայեցեք ինչ կնե ծեր թշնամին։ Բիդի պատերազմիկ թե ոչ պիտի նստիկ, պիտի լակ, պիտի ասեք, ինչ պիտի ունենք։ Եթե աստուծմե հերու գտնվիս, պիտի լաս։
Եթե աստուծո մոտ կգտնվիս, աստուծո հոգին քու վրա դգանք չի, պիտի ասես, ես պիտի գրվի մասորդեմ։ Պիտի չի ծկեմ սատանան ընե ինչ որ գործենել։ Ես պիտի չի ծկեմ իմ աչքերս, իմ աչքս փորե ինձ մեմ։ Զինվորը լալու համար սիրելներ, մենք մեր մեջ են սպաղումներ, անպետք սպաղումներ, գասկազներ, վախեր պետք է մեկտի տնենք, որպեսզի գարենանք կետրոնանալ մեր կորձին վրա, որ է պայքարիլ։ Եվ գսե 330 000 մարդ հավաքվեցավ սավուղիքով պատերազմելու։ Եվ ինչ կխորիկ եղավ արդյունքը, հաղթություն դարին։ Մենք այսօր ամեն մեկս մեր անգույններում մեջ բաված կգենանք, աման ինչ պիտնենք, աման ինչ կլա, աման COVID-ին ասան գրեր, ասնոն հիմա դելտա պլասը ելավ, չեմ գիտեր, աս ինչ եղավ, գմորնակ, որ մենք մեր մեջը զորություն ունինք, որ այդ փոլորին գրնա հաղթել, աղոտկի զորությունը, խոսեցանք մեր զենքերում, ասեն ասկե մի քանի ամիսներ առաջ, ինչու չենք կործածեր, սիրերներ, մի վախնակ, չվախնանք սատանային սպառնալիքներեն։ Եվ ամենա ուրախանալի բանը այս հարցին մեջ այն է, որ այն պայքարին համար, որուն համար մենք կանչված ենք, արդեն վերջը որոշ է, հաղթություն է, որոշված է, մեզի երաշխավորված է, որ պիտի հաղթենք, նույնիսկ պատերազմը չսկսած, ինչու, որովհետև Հիսուս մեր դերը բարդության մատնեց սատանան կողկոտայի վրա։ Եվ մենք այդ կողկոտայի խաչով գրնանք հաղթություն տանիլ սատանային ամեն հարձակումներում վրա։ Մեզի գմնա միան, գիտեք, բաքսինգի խաղերեն վերջ մակրոլները գելեն գմակրեն, որ այլևս հետ չի մնա, բարդության հետ չի մնա, մեր կործ ադե։ Բարդված է սատանան, մենք պարզապես մապ պետք է ենենք, մակրենք այն մնացորդները, որ բարդության սատանային հետքերը ծկած է։ Եվ մենք հաղթող ենք սիրելներ։ Չենք կնար մենք մեզի արդոնել, որ թույլնանք։ Չենք կնար մենք մեզի ծկել, որ եդև երթանք։ Մենք գրվողներ ենք, և գրվողին միտքը, իր վերապերմունքը այն պետք է լա, որ ես միշտ պատրաստ պետք է լամ պայքարելու։ Չեմ գնար արդոնել, որ իմ աչքս մեկը փորձե հանել։ Սպարա զինվիր աստուծո զենքերով։ Պատկամս վերջացավ։ Չեմ գիտեր ինչ աստեցություն ծկեցեզի այս խոսքերը ձեր վրա։ Քիչմը թերևս ձանր էին, քիչմը թերևս հանդիմանական էին, բայց աստուծո խոսքը երբեք բարաբի չէ կրված։ Նույնիսկ աստեսակ դարօրինակ պատմություն այսօր մեզի գրնա շատ բան սորվեցնել։ Մեր վիճակները, սիրելները, եթե պիտի բարելավին, մենք պետք է պայքարինք, պետք է գրվինք։ Այսօր սաբուղին գդրած այդ եզներուն բաժինները մեկադը մեզի հասավ։ Հիմա ինչ պիտինենք մենք։ Մենք ալ պետք է պարգանանք, արդար պարգություն ունենանք, և ոտկի էլ ենք սելով, պիտի երթանք և պայքարինք, պիտի պատերազմինք, որովհետև հաղթությունը մերն է։ Դեր օրդ